Մանաստեղծուհի Եկչուի Սեդա Ղարիբյանն է, Ամերիկա բնակ է, այդպես ասեմ, եւ վաստակած շատ լրագրով Համլետ Մանուկյանը, ուրեմն թեման միսեթեսել, ու Համլետի գալը մի քանի կարգավիճակներ ներկայացնել, բայց դա Համլետը ասել պետք չի։ Ուրեմն վերջերս միսեթեսել մեր Քյուրի Սիրված արտասահմանում, Ամերիկայում Սիրված Քյուրի Սեդայի ուրեմն գիրքը, եւ նաեւ ուրեմն դիսկը, հա, լայնածավալակը, խոսենք մեր երկչու, մանաստեղծու, ստեղծագործության հետ կապված, այցելության հետ կապված Հայաստան, եւ ինչի՞ չէ, նաեւ հետագա ծրագրերի հետ կապված։ Սիրով խոսքը ձեզ եմ տալիս, համեցեք ինչ զգացողություններ ունեք ձեր ստեղծագործության հետ կապված, եւ նաեւ ծրագրերի հետ կապված։ Իհարկե նաեւ խոսելու ենք մշակույթի ծիների հետ կապված, հետո առաջ անգամն է կարծելություն Հայաստան։ Չէ, երկրորդ անգամ։ Առաջին անգամ 2013-ին, 3 տարի առաջ եկա, և սա երկրորդը 27 տարուց հետո, 27 տարի ես արդեն ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Առաջին անգամ 3 տարի առաջ, որ եկա, հնարավորություն չեղավ ոչ մի բան, պարզապես երկար ընդմիջումից հետո ամեն ինչ շատ էր փոխված, ինձ ժամանակ էր պետք մի քիչ ուրեմն նոր Հայաստանը ճանաչելու, բայց այս անգամ արդեն մտադրված էի գալու գրքիս հրատարակչության գործերով։ Գիրքը կոչվում է Իմ աշխարհը, սա բանաստեղծությունների ժողովածուն է, մոտավորապես վերջին 10-15 տարիների ինչեր, որ գրել եմ, ամփոփված է սրա մեջ։ Բացի դրանից ես 2000 թվականին ուրեմն այս ձայնասկավառակը արտադրեցի, որը նաև բանաստեղծությունների ձայնասկավառակ է, ես ինքս էլ ասմունքում եմ, և գեղեցիկ երաժշտություններով համեմված, ուրեմն այստեղ ինչ որ կա արդեն ընդգրկել եմ այս գրքի մեջ, գումարած մյուս շատ ավելի նոր բանաստեղծներ, որ դրանցից հետո են գրվել։ Այսինքն սա առաջին գիրքն է։ Սա առաջին գիրքն է, այո, առաջին գիրքն է, իհարկե գրքի գրականության շատ մոտ կանգնած մարդ եմ, շատ մոտ մանկությունս, պատանեկությունս գրքեր կարդալով անցել, հատկապես հայկական պատմական վեպեր շատ էի կարդում, այն ժամանակ ավելի արձակ բաներ էի գրում, ինձ մոտ դա շատ լավ էր ստացվում, դպրոցական տարիներին շարադրություններ էի շատ լավ գրում, բայց 10-15 տարի առաջ էր, երբ որ ես բանաստեղծություններ գրելու, ինչպես ասում են, մուսան եկար, ես սկսեցի ստեղծագործել։ Ինչպես նշեցիք, ես երգչուհի եմ, և երգել շատ վաղուց եմ սկսել, 12 տարեկանից, դպրոցական երգչախմբից, որից հետո արդեն ավելի երգեր գրում եմ հենց իմ բանաստեղծությունների հիման վրա, և իմ երաժշտություններով երգեր կան, այս քո ձայնը, ես տեսակոչում ձայնասկավառակը, քո ձայնից մեջ, որը լույս տեսավ 2008 թվականին, սրա մեջ ընդգրկված են մի քանի հատ արդեն երկար երգեր, և գումարած 3 հատ իմ ստեղծագործություններից, որոնք նորից նշեմ, իմ բանաստեղծությունները և իմ երաժշտությունները։ Ինչ ժանրի երաժշտություն եք գրել, ասենք ձայնասկավառակը։ Նրանք, որ ես եմ գրել, ավելի էստրադային ոճի մեջ են, էստրադայինի մեջ են, բայց ես փոքր տարիքից սկսել եմ, ինչպես ասեցի, երգչախմբով, երգչախմբում եմ երգել, և այդ տարիներին, ուրեմն, քանի որ շատ սիրում էի գրքեր կարդալ, հատկապես հայ ժողովրդի պատմություններին, շատ հոգեհարազատ, սիրում էի հայկական լուսանական ժողովրդական երգերը, և 12-13 տարեկանից արդեն այդպես միշտ երգել եմ հայկական ժողովրդական լուսանական երգեր, հետագայում դրան ավելացավ նաև էստրադային երգեր,
շինտարիներին նաև իմ ստեղծագործությունները։ Ինչ է այս վերջին անգամ ձայնագրությունը կարելի է։ Այ վերջին անգամ հիմա այսքան որ էստեղ էի օգտվելով առիթից, որ էստեղ եմ ցանկացա էստեղի երաժիշտների հետ ինչ-որ նոր երգեր ձայնագրել, Արտեմ Խաչատուրի հետ մի շատ գեղեցիկ երգ ձայնագրեցինք, և հիմա արդեն իմ գալուց առաջ ինքը ինձ զանգահարեց, ասեց, որ երկրորդ երգն է, որ գործիքավորում նորից իրեն է խնդրել Լորանի, արդեն պատրաստ է, ուրեմն պիտի ձայնագրեմ և նոր վերադառնամ։ Ինչ թարահար Թարահար Արտեմ Խաչատուրը, շատ հիանալի լավ երաժիշտ, շատ հետաքրքիր լավ գործիքավորումներ արեց այս երգի համար էլ։ Իսկ մի րոպե, իսկ Հայաստանում ամենատարու ցանկություն չունեք։ Շատ մեծ ցանկություն ունեմ, պարզապես ինձ այս անգամ ժամանակը իհարկե չբավարարեց, որտեղ տպարանի գործը բավականին ինձանից ժամանակ խլեց, բայց փառք Աստծո եղավ, հիմա ուրախ եմ, որ արդեն պատրաստում եմ գիրքը, բայց դալով այդ հարցին, այո, շատ ուզում եմ, որպեսզի այստեղ համերգներ ունենամ, համերգներով ելույթներ ունենամ, վերջ-վերջով ես այստեղից եմ, ուրեմն երգի երաժշտության սերը կամ գրականության սերը, դրանք Հայաստանի ծնունդն են։ Շատ լավ, եթե հարցեր կան, հարցեր կթե հարցերի պատասխանենք, եթե ինչ որ հարցում եք։ Գիտեք, կուզենայի նաև ներկայացնեք Արդեթում ինչ ամերիկայի կամ ուղղությունը կունեցել, որքանով էլ ինչպես են ընդունում այդ երաժշտությունը, և Հայաստանում դեռևս բավականաչափ, ասենք ամերիկացիք Հայ մշտապուտին այս գրկ ինչպես է պահպանում այնտեղա։ Այո, այնտեղ և այստեղա ինչպես եք գնահատում այստեղ մեր, այստեղ մեր մաշտը ինչպեսի։ Շատ կարևոր հարցին։ Ես Ամերիկա տեղափոխվելուց առաջ այստեղ իհարկե երգել եմ, ուրեմն դպրոցն ավարտելուց հետո ուրեմն ձայնամշակման, ձայնամարզման դասերը ստացա, շատ լավ երգիչ, օպերային երգիչ Սերգեյ Պետրովիչ Դանիլյանի մոտ, նրա մոտ 6 ամիս պարապեցի, բայց հետո արդեն այնպես ստացվեց, որ մենք տեղափոխվեցինք և ես չկարողացա զարգացնել Հայաստանում, բայց երգել եմ, ուրեմն ուսանական անսամբում, ուսան համազասպի խմբում երգեցի, դա Հովհանես Բադալյանին տեսնելուց հետո, երբ Հովհանես Բադալյանը լսեց իմ ձայնը, շատ հավանեց և ասաց, որ իմ ձայնը շատ լավ ձայն է, հատկապես հայկական ֆոլկլորի համար, և ուղարկեց ինձ ուսան համազասպի մոտ, Նուրայր Մնացականյանի մոտ, երկուսի մոտ, բայց ես ընտրեցի ուսան համազասպի դպրոցը, որովհետև ընդեղ ավելի ինձ հոգեհարազատ էր երգեցողությունը, թեմաները, ուսանական արվեստը։ Դրանից սված երգել եմ նաև ուրեմն այն ժամանակ կոնսերվատորիայում կամ երիտասարդական պալատում երգչախումբ ստեղծվեց, մենք փորձեր անում էինք կոնսերվատորիայում, ուրեմն այդտեղ ավելի դասական կլասիկ ոճի երգեր էինք երգում, հիմնականում հայկական ուրեմն և Մալյան Կոմիտաս, բայց ավելի շատ միշտ ծգտել եմ հայկական երգերը երգել, բայց ավելի էստրադային մշակումներով, և դրա համար արդեն ես հիմնեցի իմ վոկալ գործիքային խումբը և իմ երաժիշտ ընկերների հետ, այստեղ հենց Հայաստանում է, բավական համերգներ ունեցան փոքրու մեծը, բայց արդեն 89 թվականից տեղափոխվեցի Ամերիկա։ Հիմա Ամերիկային դու ներկայացրեք, հետաքրքիր Ամերիկային դու երգում ես հայկական միջավայրին։ Հիմնականում այո, Ամերիկայում 89 թվականին, երբ որ տեղափոխվեցի Ամերիկա, ինձ համար շատ ավելի մեծ հնարավորություններ ստեղծվեցի, որովհետև մենտեղ ավելի հեշտ է, հիմա գաղտնիք չի մեզ համար, որ այն տարիներին այստեղ հեռուստատեսությամբ
ամեն մարդ չէր որ բախտ ուներ երկրորդ ունենալու այն բավականին հարցերի հետ էր կապված ամերիկա գնալուց հետո արդեն առաջին գործս էր ապ որ պատրաստվեմ որ առաջին իմ ձայներիզը թողարկեմ այն ժամանակ ձայնասկավառակներ չէին ձայներիզներն էին եւ 92 թվականին լույս տեսավ իմ նազան վերնագրով երկերի կասետը ձայներիզը Peko արտադրությունը այնտեղ կան մի քանի մեծ հայկական ուրեմն արտադրություններ, որոնցից մեկը Peko-ն եւ նա արտադրեց իմ առաջին կասետը, որը շատ մեծ հաջողություն ունեցա եւ այդտեղից սկսվեց արդեն ավելի իմ ակտիվ երգչական գործունեությունը։ Սկսեցի մասնակցել մեր հայկական համայնքում տեղի ունեցող ուրեմն տարբեր բարեգործական եւ ուրիշ համերգների պարահանդեսների 96-ին թողարկեցի իմ երկրորդ ձայներիզը Սիրո այգի վերնագրով այստեղ եմ դարձյալ ժողովրդական, ուսանական եւ նաեւ էստրադային երգեր ընդգրկեցի որպես շարունակվեց արդեն ավելի ուրեմն լայն շրջանակներով ավելի շատ համերգներ պարահանդեսներ Ուսումնական մի քանի լեզուներով եք եւ նաեւ այդ առնոր տարբեր տարբեր լեզուներով եմ երգում հիմնականում իմ այսպես ասեմ իմ սերը հայկական երաժշտությունն է որտեղ մանկուց 12 տարեկանից դպրոցական երգչախմբից սկսել եմ եւ բոլոր մյուս արդիտներին երգչախմբից դուրս ես նույնիսկ 14-15 տարեկանում արդեն ինձ եթե հրավիրում էին միտեն մեր ընտանիքին, բոլորը գիտեին, որ ես երգում եմ, ինձ հրավիրում էին բեմ եւ մեծ այդ օրկեստրի հետ փոքր աղջիկ այդպես երգում էին։ Ինչպես է գնահատում այնտեղ եւ այստեղ, հա, հայկական մշակույթ երգարվեստը դուք լինելով այդտեղ ընդանված չէ մեր երգերախտությունը, չի ինտեգրվել կամ այդ հասարակության ուսուցման այդ խնդիրը։ Եվ այստեղ եւ ինչպես է տեսնում Հայաստանում այդ վիճակը եւ այնտեղ։ Ինչը պետք անել, հա, եթե ես կարծում եմ նույնն է այստեղ էլ այնտեղ որտեղ շատ կապված են մենք, չէ՞, Սկյուրքը Հայաստանին, հատկապես Լոս Անջելեսի համայնքը շատ կապված է Հայաստանին, ավելի մեծ համայնք է եւ բոլոր ոչերի մեջ էլ երկողներ կան եւ բոլորն են ունեն իրենց սիրողները։ Կան ժողովրդական, ուսանական, ուրեմն ոչի երկողներ կան ռաբիզ, կան ուրեմն զուտ հարսանիքների երկողներ, Եվ կան նաև ուրեմն թեև քիչ, բայց դասական երաժշտությունը ներկայացնող երգիչներ, երաժիշներ, ջազային շատ քիչ, բայց կա։ Այստեղ նույն բանն եմ նկատում։ Իսկ վտանգը այդ ռաբիզացման ավելի շատ գերակի, այսպես ասած։ Դրա կարծում եմ առայժմ դրա համար շատ կան չեն կարողանալ, քանի որ քանի թույլություն ունեն մեր խնջույքները, հարսանիքները,